սկսած դեկտեմբերից մինչև այսօր աչափնյակ վարչական շրջանում իրավախախտման վերաբերյալ ուրեմն կազմվել է վարչական 60 արձանագրություն, 60, որից 45-ը համայնքային հողամասի վրա, իսկ 15-ը սեփական հանդիսացող հողամասի վրա, եւ այս երկրորդ մասն ավելի կարող քանդում եւ ապամոնտաժում է իրականացվել թվով 34 հասցեներում, այսինքն 34 կրպակ, շինություն, չգիտեմ, խանութ, մի խոսքով գիտեք այնտեղ ինչ է կատարում, քանդվել է, բայց քանակը այնքան մեծ է, եւ ապօրինությունը նույնիսկ եմ ասում, այնտեղ գործում են հանցավոր խմբեր, սա ուղղակի ինչ-որ մարդիկ չեն, նամակներ է ուղարկվել եւ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին, նամակներ է ուղարկվել ԱԱՑ տնօրենին, բոլորին ուղարկել ենք մենք եւ ոստիկանություն, ոստիկանապետին ուղարկել ենք նամակներ, իմիջայլոց ուղարկվել է վարչական շրջանի ղեկավարի կողմից, որտեղ կետ առ կետ նկարագրվում է սխեմաները, ինչ սխեմաներով են գործում, ասում են սխեմաների մեջ ներգրաված են բազմաթիվ մարդիկ, տարբեր պետական մարմիններից, դատական համակարգից, թաղային հեղինակություններ, սա մի հատ մեծ, սենց կներեք այս բառից համար, բանդա է գործում, եւ մենք մեր լիազորությունների սահմաններում իսկապես ամեն ինչ անում ենք, բայց մենք ամենազոր չենք, ես ասում եմ, նաև կյանքին վտանգ է սպառնում մեր աշխատակիցների, եթե այդ օրը մեր աշխատակիցները կանգ չառնեին, այսինքն գիտակցելու օր ուղակի, շատ հավանական է այնտեղ կարող է մարդասպանություն տեղի ունենար, որովհետև 40-ից 50 հոգի ոչ թափ վիճակում զինված ուղակի, պատկերացնեք 7-8 մեր աշխատակից եւ 3 ոստիկան ուղակի հարձակվել են իրենց վրա, սա արդեն աբսուրդի է հասնում, բայց ես նաև միաժամանակ ուզում եմ նշել, որ այս ամեն ինչը այսպես չի շարունակվելու, մենք հստակ արդեն գծել ենք մեր անելիքը, նաև մեր գործընկերների հետ համագործակցելով կառավարության եւ ազգային ժողովի այդ մասով ենք տանելու, բայց ունենք այսպես ասած պայստային պլան, որը իրականացնելու ենք, եւ ես ուզում եմ եւ մեր աչափնյակի եւ բոլոր վարչական շրջանների մեր բնակիչներին ասեմ, որ քիչ է մնացել մինչեւ այն պահ, որ մենք շատ կտրուկ գործողություններ ենք անելու եւ իրավական մասով պինդ ենք լինելու, այսինքն մեր դեմ չի գնալու, ես ուղղակի ձեզ ուզում եք աբսուրդը պատմեմ, մերոնք գնում են մի բան քանդելու, այդ կրպակի տերը զանգում է ոստիկանություն եւ ոստիկանությունը գալիս է եւ սկսում է պաշտպանել այդ մարդկանց, ինչու տարօրինակ է, չէ՞, ասում ենք ինչպես ասում դեր այդ մարդը ինքնակամի դիմում ա տվել օրենքով, հենց սպասեք տեսնենք ինչ ա ասում, այդ լինում ա ինքնակամ օրինական ասում ա թե ոչ, նոր քանդեք, եւ մերոնք արդեն պետք է քանդման գործողություն անեն, այնտեղ խնդիր ա առաջանում, ուզում ասեմ այսպիսի աբսուրդային իրավիճակներ են լինում, բայց նորից եմ ասում, մենք շատ երկար այս ուղղությամբ աշխատել ենք եւ գործընկերների հետ եւ ունենք պայստային մեր այս գործողությունների մասը, որը կարծես թե լավ արդյունք է տվել եւ մենք գտել ենք, մենք էլ ենք հնարամիտ այդ մեր խմբավորումները, այդ մեր ճակերտավոր էլ, եթե իրանք գիտեն, մենակ իրանք են կարող օգտվել օրենքից եւ գտնել այսպես ասած այս օրենքի մեջ բացեր եւ որպեսի կարողանան գործել, բայց մեզ մոտ էլ բավականին ուժեղ իրավաբաններ կան եւ մենք համալրել ենք մեր թիմը իմիջալուց շատ լավ մասնագետով, պարոն Պողոսյանի մասն է խոսքը, որը բավականին լավ առաջընթաց ունի այդ հարցում եւ մենք շուտով հետարքիր գործողություններ ենք իրականացնելու, ավել չեմ կարող ասել, որովհետեւ երբ որ արդեն գործողություններ կլինեն, ձեզ կներկայացնենք, շնորհակալ եմ։